Խորհրդարանական ամբիոնից վարչապետի երեկվա ելույթին լավագույն մեկնաբանությունը տվեցին Հայաստանի նախկին 3 նախագահները։ Անիմաստ եմ համարում անդրադառնալ ազգակործան պատուհասի հոգեկան տվայտանքներին, ինչ ուզում է թող դուրս տա, միևնույն է նա արդարանալու որևէ ճար չունի, հայ ժողովուրդը նրան երբեք չի ներելու, ասել է Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Վարչապետի ելույթները երբևէ աչքի չեն ընկել տրամաբանվածությամբ, իրականության հետ աղերսով, սթափությամբ, որպես կանոն հիստերիկ, ցինիզմով ու կեղծիքով լեցուն ելույթներ են, ասում է Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Կապիտուլյանտը համառորեն շարունակում է իր կեղտոտ մանիպուլյացիաները, նրան պատասխանելն անիմաստ է, քանզի նրա ցինիկ ստեժն ու կեղծիքները բացահայտող բազմաթիվ փաստեր կան, ասում է Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը։ Կզրուցեմ ազգագրագետ Մխիթար Գաբրիելյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Գաբրիելյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես վերնագրեցի հաղորդումը այսպես. հետպատերազմյան թե նախընտրական Հայաստան։ Շատ դժվար է պատկերացնել, որ այս սարսափելի հետ տրավմատիկ շոկի պայմաններում մենք հիմա լսում ենք ակնհայտ նախընտրական քարոզ, ընդ որում այդ քարոզի շրջանակում լսում ենք անընդունելի հայտարարություններ բուն պատերազմի եւ դրա հետևանքների հետ կապված։ Բարոյական որևէ նորմի մեջ չտեղավորվող, ասենք զոհերի թիվը կլինի 4000 պլյուս-մինուս 50։ Ծափահարություններ, որ հնչում են հոտնկայս եւ զոնվում են վարչապետի ելույթին։ Այս իրականությունը ինչպես է հնարավոր։ Կյանքը ցույց տվեց, որ փաստորեն հնարավոր է։ Եվ այս իրականությունը կարելի ասել հնարավոր դարձավ մեծ հաշվով հնարավոր դարձավ այն ժամանակ, երբ փայլուն շատ լավ կազմակերպված մանիպուլյացիաների շնորհիվ եւ 2008-ին եւ դրան նախորդող ժամանակահատվածում Հայաստանում թերևս ամենավտանգավոր եւ ամենասարսափելի ավերիչ ուժ ունեցող գործոնը ատելությունը վերածվեց քաղաքական կապիտալի։ Մեծ հաշվով այսօր, երբ 3 տարվա հեռավորությունից հետո նայում ես, հեղափոխությունը կամ հեղաշրջումը Հայաստանում դա հանունի շարժում չէր։ Դա ատելության հիմքի վրա կառուցված քաղաքական կապիտալի, ատելությունը քաղաքական կապիտալի վերածելու գործընթաց էր, որտեղ որևէ կրեատիվ, ընդ որում մենք ինքներս էլ ես անձամբ տրվել եմ այդ մանիպուլյացիաներին, դրա մեջ չկար։ Եվ ոչ թե ռացիոնալը, ոչ թե ներուժը, ոչ թե պոտենցիալը օգտագործվեց, այլ օգտագործվեց ատելությունը։ Եվ հիմա էլ օգտագործվելու է այս նախընտրական ժամանակահատվածում։ Գիտեք, մտքի բացակայության պայմաններում, իսկ 2008-ից շատ կարճ ժամանակ 2018-ից ակնհայտ դարձավ, որ այն դասական կանոնը հեղափոխությունների Հայաստանում իրականացում է 3-ը մեկում տարբերակով, որտեղ կա դասական կանոն, հեղափոխությունը մտածում են հանճարները, իրականացնում են ֆանատիկոսները, վայելում է տականքը։ Ես չգիտեմ, հեղափոխության նախագծման փուլում Նիկոլ Փաշինյան and Company-ն գուցե հանճարեղեին, որպես հեղափոխության պրոյեկտի հեղինակներ, բայց առավել քան համոզված եմ, որ այդտեղ միայն թիմը չի եղել, այդտեղ աշխատել է չափազանց գրագետ, բարձրարվեստ եւ բարձրակարգ PR, բայց այդ 2-ը մեկում եւ 3-ը մեկում տարբերակը Հայաստանում աշխատեց այսպես լավագույն ձևով իր ամբողջ գեղեցկության եւ իր ամբողջության մեջ։ Հիմա երրորդ փուլն է արդեն։ Հիմա տականքի վայելելու փուլն է։ Ցավոք, չէ, դա շատ շուտ է սկսվել։ Շատ շուտ է սկսվել։ Ես ներողություն եմ խնդրում, ես որևէ անձնավորված բան չեմ ասելու, բայց վայելքի փուլը սկսվեց այն ժամանակ, երբ պրիմիտիվ պոպուլիզմը գնաց բավարարելու հասարակության այն հատվածի մաղձը ատելության վրա խարսխված, որին եկեք պայմանականորեն անվանենք plebs։ Ես չեմ խոսում ամբողջ հասարակության մասին քավլիցի։ Պիտի հիշեք, թե ինչպիսի հուրա ժողովրդավարական ֆոնի վրա ներվեցին տուգանքները տարբեր տիպի։ Պիտի հիշեք, թե ինչպես այդ ժողովրդավարական
հուրա ֆոնի վրա ներվեցին տարբեր տիպի զանցանքների համար հաշվարկված տարբեր բյուջեները եւ այլն եւ այլն։ Այդ փուլում արդեն սկսվեց տականքի վայելքի փուլը, որտեղ բոլոր հեղափոխությունները, ես սա դες ասում եմ որպես պատմաբան, պարտվել են այն պահից, երբ հեղափոխությունում հաղթած ուժը չի կարողացել դառնալ իշխանություն։ Հայաստանում ցավոք սրտի 2018 թվականին Սերժ Սարգսյանի հրաժարականից հետո մենք չենք ունեցել յետհեղափոխական իշխանություն։ Բովանդակությամբ եւ բնույթով իշխանություն որպես այդպեսին մենք չենք ունեցել։ Ռետորիկան շարունակել է հիշեցնել ընդդիմադիր ռետորիկա։ Եթե բավարարվեինք միայն հռետորաբանությամբ, Նաև գործողություններով, ապա դա պիտի լիներ չարյաց փոքրագույնը։ Երթեր Գործողությունները իրենք ըստ էության հեղափոխության շարունակությունն էին, բայց այստեղ մի ուրիշ կարևոր բան էլ կա։ Հեղափոխությունը եւ հեղափոխականները շատ արագ գտան իրենց ընտրազանգվածը։ Մենք հիմա նյարդայնանում ենք, բողոքում ենք, դժգոհում ենք, մենք երբեք հեղափոխության համար գործողությունների օբյեկտ չենք եղել։ Եվ հեղափոխությունը եւ հեղափոխականները հատկապես լիդերը իդեմս այսօր վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձի ակնհայտ հասկացել է ի սկզբանե, որ ինքը Հայաստանում ունի մեկ թշնամի։ Այդ թշնամին միտքն է։ Այդ թշնամին մտածողությունն է եւ այդ թշնամին բովանդակությունը։ Եվ այդ առումով ինքը ոչ միայն եկավ շարունակելու նախորդ իշխանությունների գործողությունների տրամաբանությունը, այլ որպես երևի թե ամենաընդունակ աշակերտներից մեկը դա հասցրեց կատարելության։ Պարոն Գաբրիելյան, ես ամբողջապես ընկալում եմ ինչ եք ասում եւ համաձայն եմ, բայց այս ամենը մենք կարող ենք քննարկել եւ միգուցե ընդունելի կլիներ, որոշակի հիմնավորումներ եւ արդարացումներ կփորձենք փնտրել նախապատերազմական Հայաստանում։ Հետպատերազմյան իրավիճակում մեր հավաքական գիտակցությունը պետք է որ փոխված լիներ, քանի որ ընդհանուր առմամբ մեր պատմական ընթացքն է բեկվել։ Մեր անկախության իմաստներից մեկը, կարևորագույն իմաստը ջուրն է նետվել ուղակի եւ մեզ հետեւողականորեն քարոզում եմ համակերպվել դրա հետ։ Այստեղ ի վերջո ես մի քիչ միգուցե պրիմիտիվացնում եմ, բայց արդեն այդ նույն պլեպսի արդեն կենթանական բնազդների մասին պիտի խոսենք, ինքնապահպանման բնազդի մասին պիտի խոսենք, որը եւս անջատված է։ Նա պատրաստ է այսօր եւ այդ առանց որևէ նյութական շահի նույնիսկ գնալ եւ քվեարկել հօգուտ այս իշխանության։ Այո։ Բովանդակության պակասի մասն է խոսքը։ Ներողություն, հիմա ես ձեզ կոնկրետ հարց եմ տալիս կամ փորձենք միասին մտածել։ Ով պիտի այդ միտքը տեղ հասցնի։ Ակնհայտ է, որ իշխանությունը իմ համար գոնե ակնհայտ է, այն ձևով եւ այն բովանդակությամբ, որ կա Հայաստանում, նոյեմբերի 10-ին պիտի գոյություն չունենար։ Այլևս պիտի գոյություն չունենար։ Հրաժարականով, հարկադրանքի, փողոցային պայքարի, քաղաքացիական հարգադրանքի այլ տարբերակներով։ Ակնհայտ է։ Եվ գոնե իմ համար ակնհայտ է նաև այն, որ առնվազն երկու խմբակցությունը, Լուսավոր Հայաստանը եւ Բարգավաճը, առանց մտածելու եւ քննարկելու համանadrականության, հնարավոր հետևանքների եւ այլնի մասին հետ կապված հարցերը պիտի դնեին մանդատները եւ դուրս գային խորհրդարանից։ Ակնհայտ է, որ 17-ի ֆորմատը առ այսօր պիտի շարունակեր քաղաքացիական անհնազանդության շարժումները առանց թայմ-աութ վերցնելու, անկախ նրանից, թե այդ շարժումներին, ակցիաներին, գործողություններին ամեն օր քանի մարդեր մասնակցում։ Իրենք հետևողականորեն մարման տարան, իրենք արեցին ճիշտ հակառակը, քաղաքական ապիկարության գագաթնակետը ցույց տվեց հայրենիքի փրկության շարժումը։ Երկուստեք այդ իրավիճակում հասկանում եք, չեմ հիշում, ով էր երեք, կարծեմ հանրապետական գործիչներից մեկը շատ դիպուկ ասել էր. ի վերջո ապիկարությունը բերեց նրան, որ այսօր իշխանությունը նորից պարտադրում է իր խաղը։ Այո, դառնում է սպիտակ եւ պարտադրում է խաղը։ Եվ 17-ի մեծագույն մասն էլ մտնում է այդ խաղի մեջ։ Եվ այսօր այ դուք շատ լավ ասացիք, հետպատերազմյան թե նախընտրական Հայաստան։ Այդ օրակարգը արդեն կեղծ եւ արհեստական օրակարգ է, որտեղ զուտ մարդկայնորեն այսօր իմ համար եւ որպես հետազոտող Հայաստանում չկա քաղաքական օրակարգ։ Հայաստանում չի կարող լինել քաղաքական օրակարգ, որը դուրս է
պատերազմի եւ պատերազմի հետևանքների քննարկումից։ Հայաստանում չի կարող լինել գիտության զարգացման օրակարգ։ Ընտրական օրենսգրքի Հայաստանում չի կարող լինել կրթության զարգացման օրակարգ։ Հայաստանում չի կարող լինել մշակույթի զարգացման օրակարգ, որտեղ այդ բոլոր օրակարգերը ոչ միայն բարոյականության, այլ մտքի եւ մտքի արտադրության տեսանկյունից կեղծ օրակարգեր են։ Եվ ընդդիմությունը մեծ հաճույքով սպասարկում է նույն խորհրդարանական ընդդիմությունը Լուսավոր Հայաստանը քննարկում էր ընտրական որ օրենսգրքով գնալ, կարծես դա է մեծագույն հարցը։ Բարգավաճ Հայաստանը բոլորովին այլ հոգսերով է զբաղված 17-ի շատ մասնակիցների հետ դարի հարսանիք էին անում։ Այսինքն, երբ տեսնում ես, թե ինչ սարսափելի նողկալի հանցակցության մեջ են եւ քաղաքական այլընտրանքային օրակարգ քեզ չի պարտադրվում, անելանելիությունը պատում է միտքդ, սիրտդ եւ հոգիդ։ Դավիթ ջան, ամենասարսափելի բանը է այս բոլոր process-ների մեջ իմ համար ցավն է, որտեղ նույնիսկ պետականության կորուստը, որի մասին այսօր խոսում են բոլորը, էդ էլ է դարձել կեղծ օրակարգ։ Պետականության կորստի վտանգը անընդհատ տարփողելը իշխանություններին էլ է ձեռնտու, ընդդիմությանն էլ է ձեռնտու։ Նա ասում է պետականության կորուստը, իշխանությունը ասում է չէ, պետականության կորուստ չի։ Հայաստանը ունի ապագա, Արցախը ունի ապագա, 80 քանի մարդ այնտեղ ոտքի է կանգնում, ծափահարում նստում է եւ մրցակցությունը մենակ նրա համար է, թե ոժդը արդյոք կնկատի, թե որքան ջերմեռանդ են իրենց եւ ցուցակում համապատասխան տեղ է կհատկացվում։ Ակնհայտ է, այո, կամ չգիտեմ, ինչ-ինչ արտոնություններ, ինչ-ինչ գոտաներ գործադրում ինչ-որ մի բան։ Բարոյազրկումը հասել է այնտեղ, որ մենք մոռանում ենք զոհերին։ Մենք հիմա քննարկում ենք հարցեր, բայց եկեք չմոռանանք, որ 4000 կամ 5000 երիտասարդ երեխա 18-20 տարեկան մենք կորցրել ենք։ Եվ առայսօր մարմիններ են մի բուր ֆակուլտետը, պատմության ֆակուլտետը 11 ուսանող է կորցրել։ Իմ ուսանողներից են գնացել մեկ շաբաթ ծառայած ուսանողներ զոհվել։ Այսինքն, եկեք ընդունենք, որ այն օրակարգը, որ կա, պարտադրված օրակարգ լինելով իշխանության կողմից, ինքը բարոյականության, արժեհամակարգի, քաղաքականության եւ քաղաքագիտական կանոնների եւ նորմերի հետ որևէ կապ չունի։ Պարոն Գաբրիելյան, պետք է հիշեցնեմ պատերազմական օրերի ձեր մի հարցազրույցից մի դրվագ, որը այսօր առավել կան հետաքրքրական է լսել։ Ես կողմ չեմ պաթոսին, ես կողմ չեմ զարգացումները միայն հաղթանակի եւ միայն պարտության, այսպես չափելի համատեքստում դիտարկելին, որովհետեւ որն է հաղթանակը եւ որն է պարտությունը։ Որպեսզի մենք հասկանանք ինչն է պարտություն, պիտի հասկանանք թե որն է հաղթանակը։ Եթե նույնիսկ զգայական մակարդակում ենք այդ ամենը, հա, դիտարկում, նույնիսկ ծանրագույն այսօրվա իրավիճակի պայմաններում, եթե հետևում ենք լրահոսին, ես պարտություն չեմ տեսնում։ Դե պատերազմական լրահոսը սուտ էր, հետևողականորեն մեզ մոլորության մեջ էին դնում եւ շոկը շատ ավելի մեծ էր, քանի որ մեկ գիշերում պարզեցինք մեր պարտությունը, բայց շատ կարևոր հարց եք այստեղ բարձրացնում, որը ես ռազմական դրության հանգամանքի բերումով չէի կարողանում բարձրացնել պատերազմի օրերին։ Մեզ տուգանում էին պարզապես։ Բայց երբ մեզ ստիպում էին հաղորդումների ավարտին ասել հաղթելու ենք, ես փորձում էի հասկանալ դրա բովանդակությունը որն է։ Հաղթանակը Արցախի սեպտեմբեր 26-յան սահմաններով ֆիքսումն է։ Հաղթանակը ինչպես պաշտպանության նախկին նախարարներ ձևակերպում, նոր տարածքներն են։ Հաղթանակը նվազագույն կորուստներով դուրս գալն է։ Հիմա արդեն ես համոզվում եմ, որ այդ կարգախոսը, այդ կեղծ կարգախոսը հետևողականորեն մեզ բթացնելու, ապա կողմնորոշելու, մոլորեցնելու համար էր, քողարկելու մեր պարտությունները, որոնք մեզնից շաբաթներով պահում էին։ Բոլոր կարգախոսները, կեղծ կարգախոսները։ Ի վերջո, ելի եթե օբյեկտիվորեն ենք նայում, առնվազն 2-2.5 տարի մեզ այդ կարգախոսները, կեղծ կարգախոսները կերծվել են։ Ես երբեմն հետևում եմ նաև այդ Արցախ Հայաստանը եւ վերջ լոզունգի շուրջ ծավալվող հրապարակումներին մամուլի, որ իբր ուզել է ասել, չեն թողել, հետո գնացել եւ հայտարարվել է, ու երբ որ այդ բոլոր զարգացումները շարում ես տրամաբանության մեջ, հասկանում ես, որ իրականում Նիկոլ Փաշինյան and Company-ն, բայց փոքր company-ն,
Իշխանությունը Հայաստանում վերցրել է իր պատկերացումների համաձայն Հայաստան կառուցելու նպատակով։ Հստակ են եղել այդ պատկերացումները, թե ինչպիսին պիտի լինի Հայաստանը։ Որի մեջ Արցախը չէր տեղավորվում։ Արցախը ակնհայտորեն ընկալվել է որպես բեռ, ընդ որում այդ խոսակցությունները վաղուց կային, ընդ որում այդ Իր խմբագրականներում էլ կային։ հեղինակային իրավունքը Նիկոլ Փաշինյանը չէր, այդ խոսակցությունների եւ այդ ընկալումը կա հանրային մակարդակում, կա ինտելեկտուալ մակարդակում, բայց իրենք ընկալել են որպես բեռ եւ Արցախի բեռ լինելը ձևակերպել է նաեւ քաղաքական հարթությունում։ Իրենք պատրաստ են եղել մի կողմ դնել ըստ իրենց տարաձայնությունները եւ գնալ հայ-թուրքական եւ հայ-ադրբեջանական հաշտեցման։ Հայաստանում չկա երևի թե որևէ մեկը, որը դեմ լինի հայ-թուրքական եւ հայ-ադրբեջանական հաշտեցմանը, բայց այստեղով միտքը ավարտվում է եւ այստեղով սկսվում է քաղաքական անգրագիտությունը, որովհետեւ այդ իրենցից որևէ մեկը ըստ էության չի ունեցել բավարար չափով քաղաքական պատրաստվածություն, մասնագիտական պատրաստվածություն եւ քաղաքական փորձառություն։ Դա մոտավորապես այն վիճակն է, երբ որևէ բակային թիմ, ենթադրենք Երևանի Երևանի համայնքի 12 տարեկաններից կազմված բակային թիմը իրերի բերումով ստանում է ֆուտբոլի աշխարհի առաջնությանը մասնակցելու հնարավորություն եւ կներեք իմ կամ ձեր գլխավորությամբ որպես գլխավոր մարզիչ գնում մասնակցում է այդ աշխարհի առաջնությանը։ Հայաստանյան դիվանագիտությունը եւ Հայաստանի Հանրապետությունը ցավոք սրտի շատ կարճ ժամանակահատվածում հայտնվեց այդ իրավիճակում, բայց հետո արդեն զգալով հանրային դիմադրության թուլացումը, զգալով մանիպուլյացիաների էֆեկտիվությունը, զգալով ընդդիմության պարածվածությունը եւ խոցելիությունը, շատ լավ շահարկելով հին եւ նոր այդ կործանարար բաժանումը, Գելգել խեղդի արդեն այդպես են բաժանում։ Այդ ամենը շահարկելով արդեն գնաց մտքի վերջնական ոչնչացման գործընթացը, որտեղ տեսեք հետևողականորեն ամենալուրջ, ամենածանր հատվածները Հայաստանում հասցվեցին երկու ոլորտի՝ գյուղատնտեսություն, որտեղ ըստ էության կարող է ծնվել միտք, որտեղ մարդը, ով հարաբերվում է հողի հետ եւ այդ հողից եկամուտ է ստանում, այլևս միտք ունի, առաջին բանը որ եղավ գյուղատնտեսության նախարարությունը փակվեց։ Այո։ Եվ հաջորդ ծանրագույն հարվածը հասցվեց կրթությանը, գիտությանը եւ մշակույթին։ Երբ եկան, այս 4-ը դարձան մեկ նախարարություն։ Պատահական էր, այսօր արդեն հասկանում ես, որ ոչ, ամենևին պատահական չէր, որովհետեւ իրականում առավել քան ակնհայտ է գոնե իմ որպես ազգագրագետի համար, որ սեփական պատկերացումներին կամ դրանց բացակայությանը համապատասխանող պետություն ունենալու համար դու պիտի ուղղակի փոշիացնես այն, ինչը կարող է վտանգավոր լինել քո համար, այսինքն իրականում ես չեմ խոսում նախորդ իշխանությունների մասին, որտեղ բոլոր իշխանությունները իրենց հերթին, իրենց գործողություններով եւ անգործությամբ խնդիրներ են ստեղծել Արցախում եւ Արցախի համար, ծանրացրել են Արցախի վիճակը, բայց 2018-ից հետո ընկած ժամանակահատվածում, եթե վերանում ենք այդ զգայական կատեգորիաներից, դավաճանություն եւ այլն, դրանք իրավական մակարդակի հարցադրումներ են, որոնք ես առավել քան համոզված եմ, որ ի վերջո ինչ որ ժամանակ իրենց պատասխանը ստանալու են։ Իրականության մակարդակում տեղի է ունեցել ինչ որ մի խմբի պատկերացումներին համապատասխան պետության կառուցում եւ այդ ճանապարհին փորձ է արվել ոչնչացնել այն ամենը, ինչ խանգարում է կամ Ընդ որում իրենց այդ նպատակների իրագործման ճանապարհին մարդիկ պետք է ընդունել, որ բավական անկեղծ էին եւ չէին էլ թաքցնում նպատակները։ Օրինակ, Արցախյան խնդրի հանգուցալուծումը պետք է ձեռնտու լինի նաեւ ադրբեջանական կողմի համար, պատերազմի ավարտից հետո էլ է ասվել այդ միտքը։ Այսինքն նա չի թաքցնում, թե որն է իր պատկերացումը։
այս խնդրի հանգուցալուծման։ Նույնը ասենք մշակույթի կամ կրթության մի շարք ազգային արժեքներ հանելու եւ այլն, այսինքն մենք դա տեսել ենք հետեւողականորեն տարիներ շարունակ, մի քանի տարի շարունակ։ Այո, ես դա ընդունում եմ եւ ես հիմա էլի մտածում եմ, գոնե թե այսպես շատ նախնական վերլուծությունները դա են ցույց տալիս։ Այդպես է, ես չեմ ուզում կոպիտ բառեր այս դեպքում արտասանել, բայց ակնհայտ է, որ քաղաքական որոշումների կայացման մակարդակում, երբ չկա քաղաքական գործիչ, պետք չի փնտրել ռացիոնալիզմ։ Պետք չի տեսնել կառավարություն այնտեղ, որտեղ կառավարություն չի եղել, որտեղ եղել է վարչապետ եւ մնացյալները։ Պետք չի ազգային ժողով փնտրել այնտեղ, որտեղ ազգային ժողով չկա, որտեղ կա վարչապետ եւ կա 88 մարդ, ովքեր իրենք էլ ըստ էության ընդունում են, որ չգոյությունից իրենց падգամավոր պարգևավճար ստացող, թանկարժեք կոստյում կրող, դեմքի լուրջ արտահայտությամբ գործողությունների մեկնող սարքել է մեկ անձ։ Այսինքն մենք փնտրում ենք բովանդակություն այնտեղ, որտեղ չկա։ Մենք քննադատում ենք նախկին իշխանությունների Գալուստ Սահակյանի խմբակցության ղեկավար լինելու հետ կապված։ Ներողություն, դուք փորձում եք դրամաբանություն գտնել այնտեղ, որտեղ խմբակցության ղեկավարը ընդամենը նրա համար, որ ինքը եղել է վարչապետի անգլերենի ուսուցիչը։ Վարչապետի անգլերենի մակարդակը տեսնելով, ընդամենը պիտի հասկանալ եւ պատկերացնել, թե ինչպիսի քաղաքական գործիչ կարող է լինել այդ խմբակցության ղեկավարը, որը հավակնում է լինել ԱՄՆ-ում մեր դեսպանը։ Ուզում եք դրամաբանություն տեսնել այնտեղ, որտեղ падգամավոր է դարձել աներձակը, падգամավոր է դարձել եղբորորդին, падգամավոր է դարձել քավորը, ես ամենևին չեմ ուզում բան անել, բայց եթե այդ падգամավոր լինելը փոխհատուցվեր իրապես քաղաքական ակտիվությամբ, իրապես քաղաքական գործունեությամբ, ես գուցե կկարողանայի դա հասկանալ եւ ընկալել։ Տեսեք ինչ է կատարվում եւ այստեղ մենք միտք ենք ուզում։ Հասկանում եք, ամենադաժանը այն է, որ ես երբ շատ տարիներ առաջ այսպես ժամանակ առ ժամանակ հրապարակախոսական հոդվածներ էի գրում եւ դրանցից մեկի վերնագիրը շատ լավ տպվել է մեջս, երջանկահիշատակ Հրաչ Գալստյանի մոտ էի տպվում, գլոբուսից դուրս ապրելու հաճույքը։ Մենք ապրում ենք գլոբուսից դուրս մարդկային, հումանիստական, ապրումակցման, էմոցիոնալ ոչ մի բան չենք ուզում ընդունել, բայց ուզում ենք քաղաքագիտական, համամարտկային կանոններով դատել, տնտեսագիտական համամարտկային նորմերով ապրել, եղբայր, այդպես չի լինի։ Այդպիսի ֆենոմեն կա մոռացված ազգի բարդույթ։ Մեզ հիմա տիրել է հենց այդ մոռացված ազգի բարդույթը։ Իմ համար ամենացավալին բարոյազրկումն է, ես էլի եմ ասում։ Գուցե կոպիտ կարող եմ ասել, բայց իմ ընկալմամբ Հայաստանում այսօր ներկա որպես այդպեսին գոյություն չունի։ Հայաստանում այսօր չկա ներկա իշխանություն։ Պատերազմը ամենադաժան դասը եղավ իմ համար, եւ ես այսօր սովորել եմ ապրել եւ ապրում եմ այն գիտակցությամբ, որ այս երկիրը չունի իշխանություն, այս երկիրը չունի վարչապետ, այս երկիրը չունի ազգային ժողով, մեր երկիրը չունի ազգային ժողով։ Երկրից դուրս, Հայաստանի Հանրապետությունից դուրս այսօր միտքը ապրում է, որտեղ այստեղ որ նայում ես, այստեղ տարրական հումանիստական կատեգորիաները չեն գործում։ Եվ խնդիրը միայն նրան չի վերաբերում, թե Հայաստանի թիվ 1 օլիգարխը ինչ ճոխությամբ է նշում որդու հարսանիքը։ Որտեղ այդ նույն հաջողությամբ մենք բոլորս տարբեր հարսանիքներում ավել կամ պակաս ինտենսիվությամբ գնում ենք այդ բարոյազրկման ճանապարհով։ Այդ նույն հաջողությամբ մենք բոլորս տարբեր միջոցառումների ժամանակ գնում ենք այդ բարոյազրկման ճանապարհով։ Հասկանում եք, դա ներկա չի։ Նույնիսկ եթե դա ներկա է, դա կործանարար ներկա է։ Դուք հրաշալիորեն ձևակերպեցիք այն հոգեվիճակը, որը բնորոշ է մտածող մարդկանց։ Ես էլ ունեմ այդ նույն զգացողությունը, որ Հայաստանում հիմա չկա ներկա։ Հայաստանում ժամանակը կանգ է առել նոյեմբերի 10-ից եւ կանգ առած կլինի այնքան ժամանակ, քանի դեռ քաղաքական փոփոխություն չի լինի։ Բայց ոչ միայն ներկայի կանգնած լինելու հանգամանքը չեն ընդունում,
այլև խոսում են ապագայի մասին։ Ես հրաշալի հասկանում եմ, դուք էլ ասացիք, որ իրենք քաղաքական բովանդակություն չեն թելադրում, պարոն Գաբրիելյան։ Չկա այդտեղ քաղաքական բովանդակություն, բայց այլընտրանք էլ չկա։ Այլընտրանքային քաղաքական բովանդակություն ցավոք դեռևս չի գեներացվում։ Եվ խորհրդարանական ամբիոնից հնչում է արտահայտություն Հայաստանը ունի ապագա, Արցախը ունի ապագա, այն Արցախը, որը 6 ամսվա ընթացքում նա չի էլ այցելել եւ չի էլ խոսել Արցախի մասին եւ բարեհաջող հրաժարվել է այդ մտքից։ Բայց Արցախի եւ Հայաստանի ապագայի հետ կապված խոսույթ չի բացվել դեռ։ Պիտի բացվի այդ խոսույթը։ Գիտեք, այստեղ մի հուսադրող բան կա։ Դա պաուզայի արկայությունն է Հայաստանում։ Ինձ միշտ շատ հուզել է այն հարցը, երբ բոլորը, չեմ ուզում կոպիտ բառ ասել, բայց առնվազն թքած ունենալով մտավորականության վրա, բոլորը անխտիր ամենանեղ վիճակում դիմել են մտավորականության օգնությանը։ Վայ, բա ուր են մեր մտավորականները, վայ, բա ինչ են անում, վայ, բա կերան, վայ, բա տարան, վայ, բա թալանեցին։ Այս պաուզան այս դեպքում ինքը բավականին չի ասի ուսադրող, որտեղ իրականում ողբերգությունը այնքան մեծ է, հավաքական ողբերգությունը այնքան մեծ է, որ այսօր մենք դեռ չենք էլ պատկերացնում, թե ինչ ահռելի ջանքեր են մեզանից պահանջվելու այդ ամենից դուրս գալու Տասնամյակներ շարունակ։ Առնվազն տասնամյակներ շարունակ։ Բայց այստեղ այդ պաուզան իմ ընկալմամբ պիտի դառնա նաև անտեսում։ Տեսեք, ես մի զարմանում եմ, թե ինչի է մեր ընդդիմադիր մամուլը, մեր միտքը ընդհանրապես անդրադառնում Նիկոլ Փաշինյանին, իմ քայլին։ Ինչի ենք մենք այդքան կարևորում։ Լավ, նույնիսկ եթե ի պաշտոնե վարչապետին պիտի անդրադառնաս, ինչ գործ ունի միտքը, ենթադրենք Հովիկ Աղազարյանի մտքերը մեջ բերելու։ Իմ համար շատ ավելի լավ կլինի, եթե ընդդիմադիր հեռուստա ալիքի եթերում ազգային ժողովի հարց ու պատասխանների ժամանակ ես ոչ թե տեքստ տեսնեմ, այլ տեսնեմ ուղղակի դատարկ սպիտակ ֆոն, որ ավելի իմաստուն բովանդակություն։ Որտեւ այդ դեպքում գոնե թե այն ներկան ինքը մի քիչ ավելի սպիտակ է դառնում, անընդհատ լեգիտիմացնելով պարտությունը, անընդհատ լեգիտիմացնելով պարտության կրողներին, իսկ եկեք ընդունենք, որ հանրային դաշտում ներկայությունը արդեն իսկ լեգիտիմացում է։ Այո, անկախ վերաբերմունքից։ Անընդհատ ցիտելով, անընդհատ քննարկելով, մենք ըստ էության անցյալը զորով պոկում բերում ենք այստեղ։ Նիկոլիզմն ենք բերում այստեղ, նիկոլիզմին նախորդող անցյալներն ենք բերում այստեղ եւ նորից շարունակում ենք կեպել այն ճաշը, որից արդեն մի քանի անգամ մեր շուրթերը մենք վառել ենք, պետքա մոռանալ։ Այս իրավիճակում միակ փրկությունը մտքի ի վերջո 21-րդ դարում ակնհայտ է, որ Հայաստանի վերածնունդը կարող է լինել միայն մտքի մակարդակում։ Մտքի մակարդակում, որտեղ մենք փայլուն տեսանք, որ մնացյալ բոլոր հարթություններում մենք ունենք մանիպուլյացիա, մնացյալ բոլոր հարթություններում մենք ունենք շահարկումներ, մնացյալ բոլոր հարթություններում մենք ունենք խաբեություն, ընդ որում պերմանենտ խաբեություն։ Եվ այդ խաբեությունը խարսխված է եղել մտքի նկատմամբ հայաստանյան բոլոր իշխանությունների կամահարական վերաբերմունքի եւ այս վերջին իշխանության ատելության վրա։ Շատ կարևոր դրույթ եք ասում, բայց դրա համար մեզ պետք է որակական փոքրամասնություն կամ մտային էլիտա, որը իր վրա կվերցնի այդ բեռը պետության փաստացի բացակայության, եկեղեցու կրավորական դերի ժամանակ։ Ես պիտի հիշեցնեմ ձեր վերջին հարցազրույցից երկրորդ դրվագը, որ առավել քան սազական է մեր զրույցի այս հատվածին, եւ ամփոփենք։ Վատ ապրելը, ինչ որտեղ զրկանքներին դիմանալը, ինչին մեր հասարակությունը գնացել է եւ գնալու է ցանկացած արտակարգ իրավիճակում, հա, ի վերջո ունեն մեկ նպատակ՝ կազմակերպված պետություն ունենալը, որ այն ինչ այստեղ մենք չենք ստանում, արդյունքում դառնում է ապահովվածություն եւ պաշտպանվածություն առաջնագծում։
Հիմա ակնհայտ է, որ ձեր ասացի հանրային լայն գիտակցումը չկա։ Կարևոր է հասկանալ, կա այդ ընկալումը ունեցող որակական փոքրամասնությունը, որը տքնաջան սարսափելի անդադրում աշխատանքի արդյունքում առաջիկա ամիսներին գոնե կարող է ընտրական իրավիճակ փոխել, իսկ հետո արդեն բարեհաջող իշխանապողության իրականացումից հետո լծվել Ցավոք ոչ։ աշխատանքի։ Ցավոք ոչ, եւ ելի գուցե դաժան բան պիտի ասեմ, բայց միակ հաջողությունը ընտրությունների իմ ընկալմամբ կարող է լինել միայն մեկ քաղաքական ուժի մասնակցությունը։ Դա իմ քայլն է իր ցուցակով։ Որտեղ մնացյալ բոլոր դեպքերում, անկախ նրանից թե ով է մեծամասնություն ստանալու եւ ինչպիսի մեծամասնություն է լինելու խորհրդարանում, մենք գնում ենք լեգիտիմացնելու մեր պարտությունը։ Իրենց պետք է բացարձակ մենակ թողնել ընտրացուցակներում։ Բացարձակ պիտի ուղակի բոյկոտել, պիտի ունենալ քաղաքական կամք, պիտի ունենալ բարոյականություն, քաղաքականության մեջ լինելու եւ քաղաքականության մեջ մնալու։ Պիտի հասկանալ, որ այս պարտության լեգիտիմացումը այն նոր իրապես կարող է դառնալ պետության վախճանի սկիզբը։ Պիտի թողնել մենակ որևէ քաղաքական ուժ, ներկայանալի կշիռ ունեցող որևէ քաղաքական ուժ այս իրավիճակում իմ ընկալմամբ, ես սա որպես հետազոտող եմ նաև ասում, պիտի չգնա ընտրությունների։ Հասկանում եք, սա այնա ինչին ձգտում է ցանկացած պարտվող։ Այո։ Եվ դա նույն կերպ սեփական պարտության լեգիտիմացումն է։ նույն կերպ պետք է մոդելավորել նաև ընտրողի վարքը, բոյկոտել այս ընտրության, չմասնակցել այս ընտրության, չքվեարկել։ Նավալնին, բայց դա էլ է տեխնոլոգիա։ Այդ խելոք ընտրության փորձարկում չարես տարբեր տեղերում։ Ուղղակի խելոք ընտրության։ Եթե ինքը մենակ է մնում, հասկանում եք, այնքան խնդիրներ են առաջանում։ Կամ ուղղակի, ես ձեզ անկեղծ ասեմ, եթե նույնիսկ ստացվում է հակառակ տարբերակը, գոնե մեր ընդդիմադիր մամուլը, ընդդիմադիր միտքը, ընդդիմադիր հեռուստաընկերությունները, ընդդիմադիր ռադիոընկերությունները պիտի հրաժարվեն ուղղակի որևէ տիպի քաղաքական տեխնոլոգիական քարոզչությունից, պիտի ամեն օր զրույց լինի շատ սովորական միտք ունեցող մարդկանց հետ այն մասին, թե ինչու պետք չի լեգիտիմացնել պարտությունը, որովհետև պարտությունը ինքը դերևս լեգիտիմացված չէ։ Հասկանում եք, վախերը պարտված կողմի, այդ թվում նաև իմ քայլի եւ ոժդի գալիս են նրանից, որ պարտությունը դերևս լեգիտիմացված չի, չկա խաղաղության պայմանագիր, կա զինադադար կամ հրադադար, որը միջազգային ճանաչում չունի։ Այս իշխանության իրական վախճանը, ինչից իրենք քաջատեղյակ են եւ փայլուն գիտակցում են, կսկսվի այն իսկ վարքյանին, երբ տեղահանված առաջին հադրութին կվերադառնա հադրութ։ Իսկ որ կա դրա հավանականությունը, միջազգային կոնֆիգուրացիան դա է ցույց տալիս, որտեղ դա այլևս ոչ թե անհեթեթ, իրավական տեսանկյունից գնահատական պահանջող է դարձնում բոլոր այն մանիպուլյացիա հայտարարությունները, որ մենք հիմա լսել ենք։ Ստացվում է օրվա փաստացի իշխանությունը ինքը գործում է պետական շահի դեմ, որովհետև Արցախյան հակամարտության երկարաժամկետ կարգավորման հեռանկարը հիմա իր պաշտոնավարման դեմ է։ Եթե ինքը սկսի խոսել Արցախի դեօկուպացիայից, ինքը իր ձեռքը կկտրի։ Ակնհայտ է, իհարկե։ Հենց այդպես է, բայց պետական շահը այստեղ առաջնային չի եղել։ Դավիթ ջան, երբ է պետական շահը առաջնային եղել։ Ես նորից եմ կրկնում, պետական շահը առաջնային կարող է լինել քաղաքագիտական մտքի գոյության պայմաններում։ Քաղաքագիտական մտքի, եթե մենք խոսում ենք քաղաքական process-ներից, ցույց տվեք ինձ 130 քանի падգամավորի մեջ գոնե 50 քաղաքական գործիչ եւ ես պատրաստ եմ ձեր հետ խոսել քաղաքականությունից։ Ես նույնիսկ 10 չեմ կարող ցույց տալ։ Չէ, տալ։ ես 50-ը ասում եմ, որպեսզի այսպես լուֆտ թողնեմ։ Ես պատրաստ եմ ձեր հետ, որ չնայած ես քաղաքագետ չեմ, բայց ես ձեր հետ պատրաստ եմ քննարկել։ Ցույց տվեք ինձ այդ 130 քանիսից
70 կամ 80 падգամավոր, որ պետականության Արցախյան հիմնախնդրի, Հայաստանի Հանրապետության ռազմավարական զարգացման, Հայաստանի Հանրապետության տարածաշրջանային տեղի եւ դիրքի հետ կապված միտք է արտահայտել այս վերջին ամիսների ընթացքում։ Ես ձեր հետ պատրաստ եմ այդ խնդիրը քննարկել։ Ցույց տվեք ինձ 30 կամ 40 մարդ, ով հոդաբաշխ հայերենով միտք է արտահայտել, արտաբերել կրթության եւ գիտության զարգացման մասին։ Ես ձեր հետ քննարկեմ կրթության եւ գիտության զարգացման խնդիրները խորհրդարանական մակարդակում։ Եղբայր, մտքի պրոդուկցիա, մտքի արտադրություն, ցավոք սրտի, ոչ միայն այս խորհրդարանում, խորհրդարանական մակարդակում ընդհանրապես արդեն երկար ժամանակ մենք չունենք։ Երկար ժամանակ մենք չունենք, հետևաբար մտքի տեսանկյունից, մտածողության տեսանկյունից, մասնագիտության տեսանկյունից հնարավոր չի քննարկել մի բան, որը քննարկման ենթակա չէ։ Ցավալիորեն պարտության լեգիտիմացման թափանիվը արդեն մեկնարկել է, ընդ որում ամբողջ թափով, դրան լծված է մեր ընդդիմության մեծագույն մասը խորհրդարանական երկու խմբակցությունները, ամբողջությամբ հայրենիքի փրկության շարժման կուսակցությունների մի մասը, ոչ բոլորը, որոնք դերևս չեն գաղտնազերծում կմասնակցեն թե ոչ, բայց այս գործընթացը կարծես արդեն անկասելի է, պարոն Գաբրիելյան։ Ինքը անցանկալի, բայց անխուսափելի զարգացում է լինելու, եւ մենք հրաշալի պատկերացնում ենք, թե ինչ մթնոլորտում, ինչ միջավայրում է ընթանալու առաջիկա ընտրարշավը, որը չի լինելու Արցախի մասին, որը չի լինելու պետության մասին, այլ լինելու է ձվի եւ ձեթի թանկացման կամ բենզինի էժանացման մասին։ Դավիթ, եկեք այսպես քանի որ արդեն ամփոփում ենք, կներեք, ձեզ հարազատաբար եմ դիմում, ոչ թե պարոն։ Ես չեմ էլ ակնկալում պարոնով, պետք չէ։ Եկեք մի քիչ վերանանք եւ մի շատ դաժան կոնտեքստում նայենք, այսպես մետափիլիսոփայական։ Իսկ գուցե մենք սրան արժանի ենք։ Ինչի ենք մենք միշտ մեր մասին փորձում մտածել ավելի լավը, քան կանք իրականում։ Իսկ գուցե իրապես սա այն է, ինչին մենք արժանի ենք։ Ձեթի ձվի համար մաղող պայքարի։ Իսկ գուցե սա այն պատիժն է, այն անեծքն է, ես դաժան բան եմ ասում, որ դրված է մտավորականության, մանկավարժի, դասախոսի, լրագրողի ուսերին։ Եկեք այդ տեսանկյունից նայենք։ Եկեք փորձենք հասկանալ լավ, իսկ ինչպես է ստացվում, որ մենք այդպես էլ չենք կարողանում դառնալ կազմակերպված պետություն։ Այդ ինչպես է ստացվում, որ բոլոր ընտրությունների ժամանակ ամենազորեղ գործիքը դառնում է 5000-ը, 10000-ը, այդ ինչպես է ստացվում, ասֆալտը, որի խոստումը տրվում է արդեն։ Այդ ինչպես է ստացվում, որ ես, որ թվում է թե խելոք մարդ եմ, կիրթ մարդ եմ, գրագետ եմ, որոշակի, չգիտեմ, իմիջ ունեմ որպես դասախոս, չեմ կարողացել այս 20 տարվա ընթացքում, լավ, գոնե 2 կամ 300 մարդ կրթել, չեմ ասում դաստիարակել, ով այսօր չի գնում եւ չի բռնում պետականությունը կործանող կամ նախկինում չէր բռնում ընտրակաշար բաժանողի ձեռքը, այլ գնում դառնում էր մասնակից։ Ես իհարկե չեմ կարծում, որ մենք սրան արժանի ենք, բայց ես կարծում եմ, որ մեր ամենամեծ խնդիրը միշտ եղել է պատերնալիզմի գաղափարով ապրելը։ Վաղկոտ հասարակությունները, թույլ հասարակություններ եւ արհեստականորեն թույլացվող հասարակությունները միշտ պապա են փնտրում։ Հիմա էլ են փնտրում ի դեպ։ Հիմա էլ պապա չեն փնտրում։ Հիմա ինքը այլևս պապա չի։ Ինքը հիմա ոչ իր դեմքով։ Ինքը հիմա արդեն ավելի ողբալի վիճակում է դրել հասարակությունը։ Չգիտեմ հայերեն ինչպես կթարգմանվի, ինքը հիմա դարձել է ընտանիքների այն հիվանդ երեխեն։ Այ դուք ասում եք կընտրել, որտեղ ինքը այս 3.5 տարվա ընթացքում լիքը բաներ շարարկելով կարողացավ դառնալ շատ շատերի համար մեր Նիկոլը։ Բա մեր Նիկոլն է, բա չեն թողնում, բա նախկինները, բա Ադրբեջանը, բա Թուրքիան, բա չեն թողնում, բա գիտեք ինչքան լավ բաներ էր ինքը ուզում անել։ Բա ինքը բունկեր կնոջը չէր ուղարկել նրա համար, որ գնա այնտեղ խառնի, չէ, ինքը ուղարկել էր, որ հանկարծ նախկինները չգան այդ բունկերը չմտնեն եւ հողերը չհանձնեն։ Ու Ջալալ Հարությունյանին չստիպեն, որ հողերը հանձնի։ Գիտեք ինքը ինչքան լավն է։
Այդ Պուտինը քաշեց, բայց մենք բոլորի մասին ենք տենց։ Բոլորը քաշեցին, բոլորը դավաճանեցին, քաշեցին ինքներ միակ ազգասերը։ Ես անչափ շնորհակալ եմ այս ինտելեկտուալ զրույցի, ձեր խոհերի եւ մտքերի համար։ Զրուցում էի ազգագրագետ Մխիթար Գաբրիելյանի հետ եւ իբրև վերջաբան։ Խորհրդարանական ամբիոնից 3 հնչյաց ելույթում ի թիվս մի շարք այլ ամոթալի պնդումների կամ հյուսիսկորեական ոճով նողկալի ծափահարությունների ուղղակիորեն, բառացիորեն հնչեց նաև հետևյալ միտքը, հետևյալ արտահայտությունը։ Չեմ ուզել ի ցույց դնել գործող որոշ բարձրաստիճան գեներալների վախկոտությունը։ Ես բնավ չեմ պնդի, թե այս հայտարարությունը անթույլատրելի է, ճիշտ հակառակը։ Սա այն եզակի դեպքերից է, երբ կհամաձայնեմ այդ հայտարարության հեղինակի հետ։ Չէ՞ որ իր իսկ ասած այդ վախկոտ բարձրաստիճան գործող գեներալներն էին, որ տապալված զորաշարժերի եւ գործողությունների արդյունքում իր իսկ ձեռքից ստանում են գեներալական նոր ուսադիրներ, ավելի մեծաքանակ աստղերով, իսկ երբեմն նաև Հայաստանի ազգային հերոսի կոչումներ, փոխանակ պաշտոնազրկվեին կամ կոչումազրկվեին։ Այդ իր իսկ անվանած վախկոտ բարձրաստիճան գործող գեներալներն էին, որ կապիտուլյացիոն ակտի կնքման գիշերը նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշերը թույլ տվեցին, որ Օթևանի պաշտպանության նախարարության բունկերում եւ հենց այդ գիշեր նա իր լայվով մեղադրեց բանակին պարտության համար։ Այդ գեներալներն էին, որոնց աշխատանքը ջուրը գցելով նորանշանակ արտգործնախարարը հայտարարեց, թե դիվանագիտությունը հաղթել է, իսկ բանակը պարտվել։ Այդ գեներալներն էին, որոնք իրենց ենթակայության զորքերին ստիպում էին նահանջել իրենց զբաղեցրած դիրքերից եւ հենակետերից, նույնիսկ կապիտուլյացիոն երաշխող պայմանագրի կնքմանը հաջորդած ընթացքում, օրինակ 2020-ի դեկտեմբերին Կուբատլուից եւ Զանգելանից։ Ի վերջո այդ գեներալներն էին, որ աշխարհում բացառիկ միակ բանավոր ռազմական հեղաշրջման փորձը արին, պահանջելով վարչապետի հրաժարականը, ապա խոնար հարսի համեստությամբ հրաժարվելով իրենց այդ պահանջից եւ պատվի առնելով նրան պաշտպանության նախարարության վարչական համալիրում։ Այդ նույն գեներալներն էին, որոնք աչք փակեցին գլխավոր շտաբի պետի, նրա տեղակալի եւ մի շարք այլ բարձրաստիճան զինվորականների հակասահմանադրական ազատումների կամ փոփոխությունների վրա։ Այդ գեներալներն էին եւ այս անձը լիովին իրավունք ունի նրանց անվանելու վախկոտ բարձրաստիճան գործող գեներալներ։ Մտածելու բան է։ Հաջողություն։